Ռաֆի Հովանիսյանը կմասնակցի նախագահական ընտրություններին, եթե մինչև այդ Հայաստանի նոր սերունդն առաջ չբերի մի նոր այլ ընտրանք, որին ինքը որպես ավակ կզորակցի։ Ինչ վերաբերում է իր ու իր կուսակցության հասցեին հնչող մեղադրանքներին ու քննադատություններին, Ռաֆի Հովանիսյանը ներել է բոլորին ցանկացած սխալ ներվելու իրավունք ունի, ասում է նա։ Ժառանգությունը պատրաստ է երկխոսություն սկսել ցանկացած ուժի հետ միայն ազատ, անկախ ու ժողովրդավարական ընտրությունների պարագայում, եթե ոչ ապա կշարունակի ժողովրդի հետ միասին պայքարել դրան հասնելու համար։ Ժողովուրդը պիտի ունենա իրեն պատկանող իրավունքի իրացման հնարավորություն։ Դա աշխատանք է, դա գենսաթոշակ է, դա առողջապահություն է, դա գրթություն է։ Հռետորական հարցին, թե ինչ է լինելու երկրի վիճակը, Հովանիսյանը պատասխանում է. «Կլինի այն, ինչ ինքներս ուզենք. Եթե ժառանգությունը մնա, ապա կբացառվի կուսակցական ինքնության նույնացումը պետականության հետ եւ հայ մարդուն կվերադարձվեն նրա սահմանադրական իրավունքները»։ Ինչեւ հիմա ժառանգությունը 7 պատգամավորով կարողացել է հարցեր բարձրացնել, բայց դրանց լուծման համար 7-ը քիչ են։ Որտեղ եղել է մի շարքային, խեղճ ու գրակ իրավազրկված Հայաստանցու խնդիր, դա սեփականություն է, դա բանդարգություն է, դա քաղաքական բանդարգյալություն է, ժառանգություն ներկա է եղել։ Իմ կարծիքով դա բավարար հիմք է դալու ժողովրդին որոշելու համար, թե իր դրական աֆիրմատիվ քվեն ու մեդալը։ Ժառանգությունն առաջիններից է, ով ստորագրել է ընտրությունները վերահսկող միջկուսակցական միասնական շտաբ ձևավորելու մասին առաջարկի տակ։ Համակարծիք կուսակցությունները դեռևս 3-ն են։ Անկախ ամեն ինչից ժառանգությունն իր մշտադիտարկումն է իրականացնելու եւ մայիսի 7-ին տալու է իր անկախ գնահատականը։ Ցոլե Միքայելյան, Նորայր Շարբաթյան, ժամը լրատվական։